Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է։ Հուլիսի 7-ին տեղի է ունեցել կառավարության հերթական նիստը, օրակարգումներ արված հարցերը բազմազան էին ճանապարհաշինությունից մինչև գյուղատնտեսություն, Սյունիքի մարզին վերաբերող հարցը չզեկուցվող նախագծերի շարքում էր։ Հուլիսի 7-ի կառավարության հերթական նիստի օրակարգում ներառված 42 հարցից միայն 3-ն էր զեկուցվող։ Գործադիրը հավանություն է տվել մի շարք նախագծերի, այդ թվում առաջնահերթ և կարևորություն ներկայացնող մասնագիտություններով սովորողների համար զորակոչից տարկետում տալու հնարավորություն սահմանելուն։ Հաստատվել են նաև գյուղատնտեսության, միջպետական և հանրապետական նշանակության ճանապարհների նորոգման, միջազգային համագործակցության և մի շարք այլ ոլորտներին առնչվող նախագծեր։ Սյունիքի մարզին առնչվող ևս 1 նախագիծ հաստատվեց, մասնավորապես վերին խոտանանը շրջանցող և անհրաժեշտ տեխնիկական պայմաններին բավարարող ավտոճանապարհի կառուցման, ինչպես նաև ճանապարհային ցանցի զարգացման նպատակով կառավարությունն ընդունել է որոշում։ Ըստ հիմնավորման ռազմաքաղաքական իրավիճակով պայմանավորված, Սյունիքի մարզի հաղորդակցության ուղիներին առնչվող հարցերը դարձել են մտահոգիչ և խնդրահարույց։ Հաշվի առնելով աշխատանքների հրատապությունը, պետական անվտանգության ապահովման հարցում դրանց անհապաղ կատարման անհրաժեշտությունը առաջարկվում է M2 աղվանի Տաթև միջպետական նշանակության ավտոճանապարհի վերին խոտանանը շրջանցող ճանապարհահատվածի կառուցման շինարարական աշխատանքների, տեխնիկական և հեղինակային հսկողության ծառայությունների ձեռքբերման կարիքը համարել անհետաձգելի, թույլատրել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը M2 աղվանի Տաթև միջպետական նշանակության ավտոճանապարհի վերին խոտանանը շրջանցող ճանապարհահատվածի կառուցման շինարարական աշխատանքները իրականացնել 2 փուլով։ Ընդհանուր առմամբ վերաբաշխման միջոցով Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը նախատեսվում է հատկացնել 2 միլիարդ 431 միլիոն դրամից ավելի գումար նշված ճանապարհների կառուցման համար, որից մոտ 2 միլիարդ 400 միլիոն դրամը շինարարության, 23 միլիոնը տեխնիկական հսկողության ծառայության և մոտ 16 միլիոնը հեղինակային հսկողության իրականացման համար։ Հուլիսի 6-ին Վայքում ամփոփվեցին աշխատանք և հայրենիք հասարակական կազմակերպության 2021-ից 22 թվականների ընթացքում իրականացված ծրագրերի արդյունքները։ Միջոցառմանը հաջորդեցին Վայքի թիվ 1 մանկապարտեզում կազմակերպված տարհանման խաղ վարժանքը։ Մանրամասները տեսանյութում։ Վայք քաղաքում հուլիսի 6-ին տեղի է ունեցել աշխատանք և հայրենիք տարածքային զարգացման հասարակական կազմակերպության 2021-2022 թվականներին իրականացրած ծրագրերի ամփոփումը։ Շրջանակը բազմազան է՝ նորավարտ երիտասարդների զբաղվածության ապահովում, Վայք համայնքի դիմակայունության բարձրացում, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և ՅՈՒՆԻՍԵՖ-ի նախաձեռնությամբ սահմանաբերդ համայնքների կայունության և դիմացկունության ամրապնդում Վայոց ձորի, Գեղարքունիքի և Սյունիքի մարզերում։ Մեզ համար մեծ պատիվ է այսօր բոլորի հյուրընկալ Վայոց ձորի մարզում, մեր փոքրիկ և հյուրընկալ Վայք քաղաքում, այս ծրագրում։ Մեզ հետ միասին նշելու մեր ծրագրերի ավարտը։ Սույն ծրագիրը իրականացվել է Մեծ Բրիտանիայի Միացյալ Թագավորության հակամարտությունների կայունության և անվտանգության հիմնադրամի կողմից ֆինանսավորվող և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և ՅՈՒՆԻՍԵՖ-ի կողմից համատեղ իրականացվող Սյունիքի, Վայոց ձորի և Գեղարքունիքի սահմանամերձ համայնքների կայունության և դիմակայունության բարձրացում ծրագրի Մարզերի ընտրությունը պատահական չէր, ինչպես իր խոսքում նշել է դեսպան նորին գերազանցություն պարոն Ջոն Գալագերը, Արցախյան պատերազմից և COVID-ի համաճարակից հետո մարզերը աջակցության մեծ կարիք ունեն։ Ուրախ եմ տեսնել, որ այս ծրագիրը աջակցություն ցուցաբերեց և պրակտիկ կերպով աջակցեց մարդկանց ձեռքբերելու նոր հմտություններ, հատկապես կանանց, վետերաններին և հաշմանդամություն ունեցող մարդկանց։ Հույս ունեմ, որ գործատուների և աշխատանք փնտրողների միջև ստեղծված կապերը կօգնեն ստեղծելու շուկայի էֆեկտիվ զարգացման նոր հնարավորություններ։ Կազմակերպությունների ներկայացուցիչներից բացի ամփոփիչ միջոցառմանը ներկա էր նաև Վայոց ձորի մարզպետ Արարատ Գրիգորյանը, նա նույնպես կարևորեց իրականացված ծրագրերը։ Այսօրվա երիտասարդների զբաղվածության ապահովումը և համապատասխանաբար երկրի ամենաարժեքավոր ռեսուրսը լավագույն օգտագործելու հարցը հանդիսանում է միջազգային աշխատաշուկայի կարևորագույն խնդիրներից մեկը։ Մեր երիտասարդները ներկայացնում են մեր երկիրը ինչպես ներկա, այնպես էլ ապագա աշխատակիցների, գործատուների, ներդրողների և սպառողների։ Ուստի նրանց օգտին իրականացված յուրաքանչյուր շուրջքայլ դա լավագույն և առավել շահավետ ներդրումն է մեր իսկ ապագայի համար։
Միջոցառումից հետո մասնակիցները տեղափոխվեցին Վայքի թիվ 1 մանկապարտեզ դիտելու սաների տարհանման խաղ վարժանքը։ Մենք ցանկանում ենք Վայքի մանկապարտեզը դարձնել ավելի ապահով աղետների ռիսկերի գնահատման առումով։ Այսօր մանկապարտեզում կազմակերպված տարհանման խաղ վարժանքի ընթացքում ծանոթացա դաստիարակների և սաների պատրաստվածության մակարդակին։ Հաճելի էր տեսնել, որ այստեղ կան ապահով միջավայր ունենալու լավ պայմաններ։ Իրականացված ծրագրերը ոգևորել են կազմակերպիչներին և մասնակիցներին։ Մենք ուրախ ենք լինել այսօր այստեղ և տեսնել մեր համատեղ աշխատանքի պտուղները։ Արդեն հասցրել ենք ծանոթանալ զբաղվածության ծրագրի արդյունքներին, իսկ մանկապարտեզում զգացել ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի շնորհիվ համայնքներում աղետների ռիսկերի նկատմամբ դիմակայունության մեխանիզմներ ձևավորելու աճը։ Հաճելի է, որ մեր համագործակցությունը ՅՈՒՆԻՍԵՖ-ի, կառավարության, մարզային և համայնքային իշխանությունների հետ տալիս է այսպիսի նշանակալի արդյունքներ։ Ներկաները հույս հայտնեցին, որ նմանատիպ ծրագրերը շարունակական կլինեն և տնտեսական ու բարոյական նոր աջակցություն կտան մարզերի բնակչությանը։ Միջազգային լուրեր։ Գերմանիան պետք է անի ամեն ինչ ռուսական էներգակիրներից իր կախվածությունը նվազեցնելու համար։ Վերականգնվող էներգիայի ընկերակցության Բեռլինում կայացած համաժողովի ժամանակ հայտարել է Գերմանիայի դաշնային կանցլեր Օլաֆ Շոլցը։ Արդեն մի քանի շաբաթ է, ինչ ռուսական գազի հյուսիսային հոսք 1 գազատարով իրականացվող մատակարարումները արևմտյան Եվրոպայում նվազում են։ Ռուսական Գազպրոմ ընկերությունը պնդում է, որ դրա պատճառը արևմտյան պայժամիջոցների հետևանքով ծագած տեխնիկական խնդիրներն են։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդմամբ երկրի ռազմատիեզերական ուժերը հրթիռակոծել են Սևծովի հյուսիս-արևմուտքում գտնվող Զմեյինի կղզին։ Օդեսայից և Դանուբ գետի դելտայից ոչ հեռու գտնվող այս կղզուց ռուսական զորքերը հեռացել էին նախորդ շաբաթ, Մոսկվայի պնդմամբ որպես բարի կամքի դրսևորում։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարությունը կանչվել Կիևում Թուրքիայի դեսպանը կապված Ռուսաստանի դրոշով Ժիբեկ Ժոլի նավի շուրջ ստեղծված իրավիճակի հետ, որի կալանավորումը պահանջում էր Կիևը, պնդելով, թե նավը ապօրինաբար տեղափոխում է ուկրաինական հացահատիկ։ Ամերիկյան և բրիտանական հատուկ ծառայությունների ղեկավարները վստահ են, արևմուտքին սպառնացող ամենալուրջ երկարաժամկետ վտանգը չինականն է։ Լոնդոնում Միացյալ Թագավորության անվտանգության ծառայության ղեկավարի հետ համատեղ ասուլիսի ժամանակ հայտարարել է Միացյալ Նահանգների Հետաքննությունների Դաշնային Բյուրոյի ղեկավարը։ Թուրքիան հունիսին Վրաստան մուտք գործած քաղաքացիների թվով առաջին հորիզոնականը զիջել է Ռուսաստանին։ Հունիսին Վրաստան է այցելել 90,239 ռուսաստանցի, ինչը 6 անգամ ավելի է, քան անցյալ ամառվա առաջին ամսում։ Մարզական լուրեր։ Աֆրիկյան Սիերա Լեոնեի ֆուտբոլի երկրորդ դիվիզիոնի առաջնության երկու հանդիպում ավարտվել է գեր ռեկորդային 95-0 և 91-0 հաշիվներով։ Այսպիսի բարձր արդյունավետությունը բազմաթիվ հարցեր է առաջացրել ոչ միայն ֆուտբոլասերների, այլև պաշտոնյաների շրջանում։ Երկրի ֆուտբոլային ասոցիացիան այդ կապակցությամբ հետաքննություն է սկսել մանավանդ, որ այդ հանդիպումների առաջին խաղակեսերը ավարտվել են համապատասխանաբար 2-0 և 7-1 հաշիվներով։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ ԱՊՀ երկրների 2023 թվականի մարզական խաղերը կկայանան օգոստոսի 3-ից 15-ը Բելարուսի 9 քաղաքներում։ Նադալի հաղթանակից հետո Ուիմբլդոնի մրցաշարի եզրափակիչում կրկին կարող է լինել Ջոկովիչ Նադալ դիմակայություն, եթե այս երկու թենիսիստները հաղթանակի հասնեն նաև կիսաեզրափակիչում։ Ռահիմ Ստերլինգը 45 միլիոն ֆունտով Մանչեսթեր Սիթիից տեղափոխվել է Չելսի։ Կալյարիի ֆուտբոլիստ Բելանովան, որը 6 տարեկանից սկսած 13 տարի անցկացրել է Միլան ակումբում, վարձակալությամբ հանդես կգա Ինտերում հետագայում տրանսֆեր ձևակերպելու հնարավորությամբ։ Եղանակի մասին։ Հուլիսի 8-ի կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է տեղային բնույթի կարճ ատևանձրևներ և ամպրոպ օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 5-ից 8 աստիճանով։
Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։